اسمع استخدمه. Մի հատ համեմ տվեք, համեմ շատ չեմ օգտագործում։ 5000-ի մանրս ունենա։ Դեր մենք գնամ գամ։ Մնալի կնի։ Մի հատ համեմ։ Պետրուշկա մի երկու հատ։ Այդ ինչքան էր։ Էսի 100 դրամ չնանք։ Հա, ահա, որ 500-ը դարձնեք։ 300։ Так, ընդեղ ինչ կա։ Մարոլը ինչքան էր։ 300։ 700 դրամի էլ մարոլ տվեք։ Որը լի 1000 դսվի էլի։ 1000, ահա։ Էլ ինչ ունեք։ Էլ բան չունեք։ Так, ուրեմն սպանախից էլի տվեք։ 10 հատ էլ տվեք։ 100 էր, չէ։ Թարխուն ո՞նց է։ Չէ, թարխուն այդքան չենք ուտում, գոնե նենց բան վերցնեմ, որ ուտենք։ Թարխունը չորացնել լինում, հա։ Հիմա կլինի։ Հա ջան։ Չէ, չէ, իմ համար եմ վերցնում։ Հա, 10։ Ահա։ Դե թարխուն էլ 1000 դրամի էլ թարխուն տվեք, 5000-ը դզվի։ Ձեր օրն էլ թեթևանա։ Նայեք, լավ է լինի էլի։ Երեքս լինի հետ տվերես։ Բայց չէ, ինչ եք ասում։ Ահա։ Բայց է տեղավ 1005, ես ձեզ 5000 եմ տալու։ 10 մի ռոպե, չէ, 10, 11, 12, ինչի եք տենց անում։ 14, ես էլ 15 անում։ 100 էր թարխունը։ Չէ, չէ։ Բայց 150 էր։ Ինչը, չէ, ասես 2 հատն է 150, ասում քեզ երժանցրի։ Հա, լավ, հասկացա։ Ինձ ես քեզ 2 հատը բանով տվեցի, հա, հասկացա, լավ, всё, ինձ ոնց հաշվեցիք։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ լավ օր։ Ահա, հիմա եղու բրինձս հավաքեմ։